ահա որ ցուրտը բացարձակապես ֆուտբոլային եղանակ չէ։ Ես արդեն պատկերացնում եմ մեր ֆուտբոլասերների վիճակը, բարձրից փողածում դու գալա իր հրապարակ, հարված, բարձր էր։ 6-րդ րոպեն է առաջին խաղակեսի, հաշիվը չի բացվել 0-0, պայքար գտակի համար, Դրիսան, ոչ Ժարժակ Բուգուին պայքարեց գտակի համար, Բարիկյանն է հիմա փորձում խլել, Ղուկաս Պողոսյան, փողածում, վտանգավոր իրավիճակ, Կամո Հովանիսյանը քիչ էր մնում խաբստար դարպասապա Գոր Էլիազյանին, ամեն ինչ բարեհաջող ավարտվեց։ Նորից Ստամենկովիչ, քաղարկում են գնդակը Շիրակի ֆուտբոլիստները, դանդաղ, և տեսեք կորցնում է, շատ վտանգավոր է, ինչ է անում հիմա Շիրակի մեջ խաղացողը, Ռոմերո Սեսարը, փողացում է կատարում Տուգալայի հրապարակ, այստեղ շատ վտանգավոր պահ է, Շիրակցիները խլում են գնդակը, Դավթյան, թիմի ավակը Տիգրան Դավթյանը հետ է նահանջել, և փոխանցում է դարպասապա Գոր Էլիազյան, Գևոր Հովանիսյան, ոչինչ չկա, փոխանցում դեպի կետրոն, Դրիսա Դիարասումա, պայքարում է գնդակի համար, Դրիսան, հիանալի է խաղում այստեղ, երեք, երկու պաշտպանի մեջ, նաև ազդում է երկրորդ պաշտպանից, և ինչ է անում Դրիսան, քանի ֆուտբոլիստ, այստեղ է նաև մեր պաշտպանը, Գևոր Հովանիսյանը, բարձրից փոխանցում, ինչպիսի վտանգավոր պահ էր, նրանք, ովքեր ուշացել են մեր ռեպորտաժից, ասեմ, որ այսօր 11-րդ տուրի շրջանակներում Շիրակը հյուրընկալել է Փյունիկին, հաշիվը չի բացվել 0-0, և ես ձեզ ցանոթացնեմ մրցող թիմերի կազմերի վտանգավոր պահ է, Տրոպե, Վարազդա Թարոյան, Անատոլի Այվազը, ինչ արեց Ռոմերոն, Ժանժակ Բուգուի, և Անկյունային, այո, Անկյունային, մեծ ուժերը պետք է տորացնել, ամեն ինչ պետք է անել դարպասը մրցակցի գրավելու համար, Անկյունային, Դավթյան, փոխանցում, հերաստում են գնդակը Փյունիկի ֆուտբոլիստները, և նորից Անկյունային, այո,